Բարի լույս եթերում բացսենյակն է եւ ձեզ այսօր տաղավարից սիրով ողջունում են Դինարան եւ Էդգարը։ Իհարկե մաղթում ենք բարձր տրամադրություն եւ եղեք լավատես։ Բարի լույս մեր շատ շելի հեռուստատեսողներին, անկախ ձեր բնակավայրում տիրող եղանակային երևույթներից, թող որ ձեր ներքին եղանակը լինի շատ բարձր, արևոտ եւ այն տարածվի ձեր շրջապատի վրա կրկին։ Բարի լույս բոլորին։ Տրամադրությունը կախված է շատ հանգամանքներից եւ մենք կարող ենք ինքներս նույնպես բարելավել այդ ամենը բույրերի հետ կապված, ինչպես մենք բազմիցս նշել ենք, Էդգար, բույրերը ազդում են մարդու տրամադրության վրա, ինչպես նա արոմաթերապիա։ Արոմաթերապիաների մասին բազմիցս խոսել ենք, այս անգամ էլ տրամադրությունը բարձրացնելու համար մենք ինքներս կարող ենք միջավայրը պատել այն բույրով, որը կարող է բարձրացնել մեր տրամադրությունը։ Դրանք բաղկացած են շատ մաներ եւ հասանելի բաներից, որոնք կարող ենք մենք ինքներս պատրաստել, օրինակ օրգանիզմի էներգետիկ պաշարը կարող ենք ապահովել այն բույրից, որը կարող ենք պատրաստել հետևյալ կերպ։ Պետք է վերցնել 1 թեյի գտալ մանուշակի ծաղիկներ եւ բարդու բողբոջներ, 2-ական թեյի գտալ սինց եւ մորու տերևներ, ինչպես նաեւ 3 գտալ հաղարջի տերևներ։ Այս ամենը պետք է թրմել 1 լիտր ջրում եւ այս ամենից բաղկացած խառնուրդից պետք է օգտվել 3 ճաշիկ գտալ, եւ այդ պատրաստած թրմով պետք է ցողել ամբողջ սենյակը եւ այս պրոցեդուրան կրկնել օրական մի քանի անգամ։ Ուզում եմ ինչ խոսենք 21-րդ դարեկանի ասարտին հիվանդությունների մեկի մասին, դիետայի մասին, երբեմն այն շատ կարևոր է եւ անհրաժեշտ է, բայց երբեմն իսկապես այն հասնելու հիվանդություն, չգիտեմ, դա ֆրանսուհիներից մեկը մոդելներից այնքան էր արդեն, այսպես ասել, ես մի փոքր եթե գիրանում էր, այսինքն դա դեպքում գիրանալը մի քանի 100 գրամ եթե ավելանում էր, ասում ես գիրացել եմ եւ չեմ ուտել վերջապես այդ մարդու մոտ արդեն անգամ հիվանդություն առաջացավ, բայց եթե չխոսենք ծայրահեղություններից, իմացեք, որ դուք ձեզ հաճախ զրկում եք շատ կարևոր կալորիաներից, բայց շատ կարևոր է իմանալ, որ ածխաջրի անբավարարությունը եւ սննդային սահմանափակումները ոչ միայն կլանում են մեզ համար շատ կարևոր կենսական ուժն ու էներգիան, այլ նաեւ կարող են հանգեցնել դեպրեսիայի։ Դրա համար չպետք է մեզ զրկել այդ քաղցավենիքից, աճուկից, ոչինչ, որ այն փոքրինչ ածխաջուր պարունակի, բայց 150-ից 200 գրամ թխվածքը շատ լուրջ առողջության պատճառ կարող է ձեզ համար հանդիսանալ։ Դրա համար մեզ չզրկենք այդ փոքրիկ քաղցավենիքից եւ կարող է նա մեզ բավականին թարմացնել։ Դա ի՞նչ, ունեցեք բարձր տրամադրություն անկախ ամեն ինչից, իսկ այժմ կարճատև դաթարը, որի ընթացքում մենք վայելենք բարձր տրամադրություն ապահովող երաշտություն։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք տաղավարում ենք եւ այս անգամ էլ կխոսենք օծանելիքներից, թե որ օծանելիքն է ավելի շատ ձեզ համապատասխանում։ Իհարկե, յուրաքանչյուր մարդ օծանելիք ընտրելիս հենվում է իր սեփական ճաշակի վրա տպավորությունների, հիշողությունների եւ տրամադրության վրա, սակայն պարֆում ռոճաբանները ձեզ օծանելիք խորհրդալու ժամանակ հենվում են ձեր արտաքինի եւ կրկոտության վրա։ Հայտնի է, որ կանայք լինում են 4 տեսակի, հավանաբար նաև տղամարդիկ՝ գարանային, ամառային, աշնանային եւ ձմեռային, եւ նույնպես նրանք ունեն իրենց յուրահատուկ բույրը, այսինքն ամառային կն այն սազեկանի ամառային կնոջ բույրին կարելի է նաև այդ օծանելիքը ցանել, նույնը չի կարելի անել գարանային կնոջ վրա։ Մեզ հայտնի է, որ մեր դիմահարդարման իմիջի վերջնական շտրիխը դա մեր օծանելիքն է, եւ կարող է սխալ ցանված օծանելիքը խախտել այդ ամբողջ ճականությունը։ Դրա համար մենք ուզում ենք ներկայացնել խորհուրդներ, ենթադրենք, ինչ է հատուկ ամառային կնոջ համար, ինչ օծանելիք է հենց գարանային կնոջ համար, որովհետև դրանք բավականին տարբեր են։ Եվ այսպես ներկայացնենք ամառային կանանց համար նախընտրելի օծանելիքները։ Այդ օծանելիքները հիմնականում լինում են թեթև էկզոտիկ միախառնությունները, սակայն շատ սուր եւ ծանր հոտերը նրանց համար հակածուծված է։ Նրանք խորհրդավոր եւ հիշվող բույրեր պետք է նախընտրեն, եւ ասում եմ, որ պետք չէ ընտրել շշմեցնող բույրեր, եւ միևնույն ժամանակ նրանց համար հակածուծված է ոսկեգույն եւ շականակագույն հոտերը։ Դրանք պետք է լինեն ավելի բաց երանգներ, ինչպես արդեն գիտենք, յուրաքանչյուր օծանելիք նաև իր գույնով կարելի է ընտրել, եւ պետք է հիշել, որ եթե ձեզ համապատասխանում է այսինչ հոտը եւ նա պատկանում է ենթադրենք կանաչ գույնին, ապա պետք է ընտրել կանաչ գույնի երանգներ։ Մեջ եթե հաջորդ անգամ փորձում են ինչ-որ հոտային փոփոխություններ անել, պետք է նաև ասնենք, որ աշնանային բույրերը, որոնք ավելի մուգ են, պետք չէ ամառային կանանց համար, ինչպես նաև գարնանայինը, որոնք ավելի բաց են, այս դեպքում էլ պետք չէ ամառային կանայք ընտրել
նմանատիպ բույրեր, այսինքն պետք է վերցնել ոսկե միջինը։ Եվ այսպես մենք շարունակենք օծանելիքների պատկանելությունը ըստ կանանց խառնվածքի եւ եղանակի, այսինքն ըստ եղանակի մարդիկ ունենում են խառնվածք եւ ըստ այդ ըմբոլ պետք է ընտրեն որոշակի բույրեր։ Իհարկե այդ ամենը մենք անմիջապես վարսարդարական խորհրդներից հետո կներկасնենք ձեզ։ Թե ֆիզիկա այս ընթացքում այն զրահանգման, որ երևի թե կոնկրետ տղամարդիկ չկան գարանային, ամառային, աշնային ձեռնարկները գրում են իրենց մեջ։ Կարայք է, որ ուներ այսպես նեղ մասնագիտացված եղանակային տրամադրություններ։ Այդ փոքր չստապայր, մենք սցենարը վերջում կարադառնանք նաև տղամարդկանց, այնուհանդերձ ասեմ արժում, եթե խնդիրը դրանում է, յուրաքանչյուր տղամարդ նույնպես ունի այս կարող հատկությունները եւ տղամարդկանց համար նույնպես։ Ոչ, տղամարդիկ ամբողջ եղանակները գրում են իրենց մեջ, ամբողջությամբ։ Լավ, թերևս բոլոր ընտանելիքներից միաժամանակ թող որ կրեն տղամարդիկ։ Բայց ոչ մի բոլորը միասին միաժամանակ փչեն իրենց վրա, համաձայնի։ Լավ, ինչ որ է կարադառնանք անմիջապես վարսարդարական խորհրդներից հետո։ Ցելիերտայտողներ, շարունակում ենք ներկայացնել այսպես ասած եղանակային կանանց, որ կանայք, որ եղանակին են ծնվել, այդ հավանաբար այդպես էլ անվանում են, այո, դինար, այնտեղ աշնան ծնված կանանց, աշնային կին են անվանում, եւ հիմա այս դեպքում ներկայացնենք աշնային կանանց, նրանց համար են տակ գրավիչ հանելուկային նաև խորը երանգներ ունեցող բույրերը։ Փոքրինչ սուր հագեցած, սակայն ոչ շատ ագրեսիվ բույրն ընդգծում է աշնային կնոջ արտասովորությունը։ Թարմ ծաղկային ու մրգային համադրությունները կանանց համար չեն, շատ ծազում են արևելյան տիպի բույրերը, դրանք պետք է հիշեցնեն արևադարձային անտառներ ու քաղցր մրգային հոտ։ Պետք է լինեն ծանր, զգացմունքային, նրբակիրթ, որոնցից ջերմություն ու կանացիություն է բուրում եւ ընդգծում է կնոջ մայքը։ Գերազանց են տարաշխարհիկ ծառերի մուսկուսի ու համպարի բույրերը, շքեղ հագեցած բույրերը, որ նրանց պարագայում շատ բնական հնչեղություն ունեն, մյուսների դեպքում ծանր են քաղցր, սուր ու տհաճ։ Այս տիպի կանանց օտանիկները մուգ գույն ունեն։ Շարունակենք ներկայացնել այս անգամ ձմեռային կանանց եւ ասենք, որ խորշի տրվում սուր եւ ուժեղ հոտերը նման կանանց համար։ Նրանց ազում է արավելյան տարաշխարհիկ բույրերի միահյուսնությունը եւ խորթավոր հանելեկային հոտերը։ Օծանելիքը պետք է լինի խորը եւ անկրկնելի, սակայն այն պետք է լինի հետաքրքիր եւ նրանց առանձնահատկությունը ընդգծող։ Ձմեռային տիպի կանանց ազումը ցուրտը մեղմացնով եւ այս դեպքում խորթավորությունը ընդգծող բույրերը։ Գերազանցային պաչուլի եւ սանդալի հոտերը օծանելիքը չպետք է լինի շոգեղ, միևնույն ժամանակ պետք է նշենք, որ ձմեռային կանայք կարող են օգտվել նաև գարնանային կանանց բույրերից, որոնց կարող են ընդգծել նրանց խորթավորությունը եւ անկրկնելի հմայք հաղորդել։ Գարնանային կանայք պետք է խուսափեն սուր հոտերից, դրանք ուշադրություն են գրավում, բայց գարնանային կանանց այդքան էլ չի սազում այդ աշխիցակող երևույթը, եւ նրանք պետք է ավելի շատ թեթեվ, հազիվ, այսպես ասած, հնչող հոտեր իրեն զրացանեն։ Հարմար են ծաղկային ու մրգային բույրերը, գարնանային կանանց սազում են մաքուր, թեթեվ, մրգերի ու կանաչի գարնան տպավորություն ստեղծող բույրերը։ Դրանք ոչ մի դեպքում չպետք է լինեն ծանր ու սուր, այլ պետք է պարուրեն թեթևակի բույրող ու եթերայնության տպավորություն թողեն, որը համահունչ լինի գարնանային կնոջ էութիանը։ Հասեք, թվարկված բոլոր մեթոդներն ու խորամանկությունները կիրառելի են նաև տղամարդկանց դեպքում։ Եթե օգտվեք այս փոքրիկ շտրիխներից, ապա ձեր կերպարը վերջացնող, այսպես ասած, վերջնական շտրիխը պարզապես ձեզ անկրկնելի հմայք կտա եւ կհաղորդի այն ամենը, ինչ որ պետք է տվյալ կերպարը լրացնելու համար։ Դա ինչ պարզապես եղեք հմայից եւ ինքներդ ձեզնից գող, անկախ ամեն ինչից, պարզապես օգտվեք փոքրիկ խորամանկություններից եւ ստացեք լիարժեք կերպար։ Իսկ այժմ մեզ մոտ կարճատև դաթար է, որից հետո մենք կլինենք տաղավարում։ Սելի հերսատիտողներ, ամեն անգամ, երբ որ ես եթերեմ լինում գայանեի և դինարայի հետ, ես իշում եմ այն ցավալի հանգամանքը, որ նա պետք է հրավիրեր իրենց տուն եւ հիշում ես դին առաջ մի անգամ ձուկ ուտելու հրավիրեց, մի անգամ գիտեմ ամեն անգամ սուկ ուտելու սնկով ապուր եւ այսպես դարդերս իրար են տալիս եւ
Չգիտեմ, այս հարցը ինչպես է լուծվելու, սա արդեն քրոնիկ հարց է դարձել, այո։ Հուսամ դուք մի օր իսկապես կհամենաք մեր տուն եւ կճաշակեք իմ պատրաստը։ Իսկապես դուք հրավիրեք ինձ։ Իհարկե մենք տեղեկացնենք, նաեւ իմ կողմից տեղեկացնեմ հեռուստադիտողին, որ ես հրավիրում եմ։ Նրանք ազատ ժամանակ չեն ունենում եւ մեկը մյուսի վրա են գցում պատճառաբանությունները, որ այդպեսով չեն գալիս։ Այնպես որ թող իազեկված լինի հանդիսատեսը։ Ես հուսամ հաջորդ անգամ ուրախ առիթով կհանդիպենք եւ արդեն մենք կտոնենք այն մասին, որ եկել ենք ձեր տուն եւ վայելենք սնկողապուրը, ձուկը քո այդ բաղադրատոմսով պատրաստած։ Այո։ Եվ մնացած իհարկե համեմունքները եւ այլն։ Հուսանք այդ օրը հեռու չի։ Լավ, այսօր ինչի մասին ենք խոսալու։ Այսօր կխոսենք այն մասին, որ ես նույնպես ես կհյուրասիրեմ, կարծում եմ։ Հուսամ դուք արդեն նոր տարուն կգաք, քանի որ այս միրգը, որի մասին ես խոսում եմ, նոր տարուն շատ է։ Քանի որ մինչև նոր տարին լույս չկա գալու, նոր տարուն, լավ, ոչինչ, նոր տարուն ինչ ենք վայելելու։ Կվայելենք չինական խնձոր, որը մեզ շատ ծանոթ է, դուք զարմանում եք, բայց մեզ շատ ծանոթ միրգ է։ Չինական խնձորը Չինաստանից բերված խնձորն է, որը ֆրանսիացիները ասում են, դե եթե Չինաստանից է ուրեմն խնձորը, ուրեմն նրանք անվանեցին այն նարինջ։ Ահա, ինչ դարձիրա։ Հետաքրքիր է։ Այո, մենք հիմնականում գրեթե բոլոր մարդիկ սկսում են օրը կամ թեյով, կամ սուրճով, որը իհարկե մեզ շատ հաճելի է, սակայն ավելի օգտակար եւ ավելի վիտամինային կոմպլեքսով հարուստ կլինի մեր առօրյան եւ մեր առավոտը, եթե մենք այն սկսենք մի բաժակ թարմ նարնջի հյութով։ Սակայն պետք չի այդ նարնջի հյութը շատ օգտագործել, քանի որ գիտնականները գտնում են, որ նարնջի հյութի մեջ կան այնպիսի նյութեր, որոնք ատամների էմալը պարզապես քայքայում են։ Դրա համար նրանք խորհուրդ են տալիս խմել նարնջի հյութը պարզապես ծողիկով եւ ոչ թե, այո, անմիջապես բաժակից։ Գիտնականները 20-ից 40 տարեկան մարդկանց վրա կատարել են հետազոտություններ, նրանք կերել են նույն տեսակի մթերքներ եւ ինչպես նաեւ ճաշակել են այնպիսի հյութեր, ինչպիսիք իրենք են ուզում, այսինքն ճաշացանկը նույնն է, սակայն հյութերը ինդիվիդուալին։ Եվ նրանք, ովքեր որ կարողացել են ընտրել նարնջի հյութը եւ ճաշակել են նարնջի հյութը, հետագայում երբ անալիզ են կատարել, տեսել են, որ անմիջապես շաքարի քանակությունը նվազած է եղել, իսկ նրանք, ովքեր որ չեն ընտրել նարնջի հյութը, նրանց արյան մեջ շաքարի քանակությունը շատ ավելի մեծ է եղել, իսկ վիտամինային կոմպլեքսը այո նվազեցնում է, իսկ եթե չնվազեցնի, ապա անպայման թույլ չի տա, որպեսզի բարձրանա շաքարը։ Ինչպես նշեցի, նարինջը տարածվել է Չինաստանում հիմնականում եւ մեզանից մոտավորապես 4000 տարի առաջ, այսինքն հանդես է եկել անգամ մեր թվարկությունից առաջ նարինջը։ Այնուհետև Եվրոպայում է տարածվել եւ շատ ակտուալ է դարձել այդ ծառերի բազմացումը նաեւ Եվրոպայում, անգամ գրեթե ամբողջ աշխարհում։ Այնուհետև երբ որ ֆրանսիացիները պորտուգալացիներից նավերով այդպես ստանում էին նարինջը, նրանք որպեսզի շատ շուտ չփչանան նարինջը, նրանց ապակեպատ ինչ որ կաղապարների մեջ էին պահում, որոնք նրանք անվանում էին նարինջ, հենց դրանից էլ եկել է օրանջ, այսպես նարինջ անվանում են։ Շատ հետաքրքիր էր եւ հատկապես արդիական, որ մեր օրեմ արդեն շատ մեր սեղանային մշտապես կլինի նարինջը, հատկապես այս սեզոնին։ Այո։ Եվ հետագա հիվանդ դիաբետով հիվանդ մարդկանց կարելի է, այո։ Շնորհակալություն Գայանա եւ ասում եք անկախ մեզ իրազեկ պահերը եւ այլ ավելի նորություններով հագեցնելու համար քեզ հաճելի օրենք մաղթում։ Շնորհակալություն։ Եվ շարունակում ենք եթերը հարգելի հեռուստադիտողներ, այժմ կարճատև դադար է, որից հետո մենք կլինենք տաղավարում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք տաղավարում ենք եւ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր միացել են մեր ընթացքին, իսկ այժմ հյուրասրահ բաժին է, որտեղ հյուրընկալել ենք մեր հյուրին, եւ այժմ ես սիրով կներկայացնեմ նրան։ Այսօր բացանյակի տաղավարում հյուրը Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի դասախոս Անահիտ Ջանգիրյանը, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Տրամադրությունը Գերազանց։
Շատ լավ։ Շնորհակալություն որ ձեր գեղեցիկ ներկայությամբ զարթարեցիք մեր տաղավարը։ Եվ որպես սուսերամարտի դասախոս, դուք դատական ինստիտուտում դասավանդում եք սուսերամարտ, հետաքրքիր է ինչպես սկսվեց սեր այդ մարզաձևի նկատմամբ, մարտավեստի նկատմամբ։ Շատ տարիներ առաջ պարապել եմ գիմնաստիկայով։ Հետո մրցումների ժամանակ հրավիրեցին սուսերամարտի մրցումներին նայելու, չգիտեմ ինչի շատ դուրս եկավ։ Երբ որ հետո իջանք ներքև, սկսեցի զենքը վերցնել ձեռքս, մարզիչը նկատելով մոտեցավ, հարցրեց՝ «Պարապել եք դուք»։ Ասացի՝ «Ոչ»։ Թե մի քանի դաս համեցեք պարապեք ինձ մոտ։ Մի քանի դասը դեռավ արդեն ճակատագրական։ Որպես սկսեցի պարապել մարզիչիս մոտ միակ աղջիկների, բոլորը տղաներ էին։ 3 տարի պարապելուց հետո արդեն դուրս եկա հիմնական Հայաստանի կազմից դուրս Սովետական Միությունում մրցումների։ Վերածեցի կանդիդատս, Հայաստանի չեմպիոն, եւ այսպես շարունակ ամուսնացա եկա գիրովական Աժմյան Վանաձորը, եւ այդքան տարիներ հետո հանկարծակի ստանում եմ հրավեր աշխատելու ինստիտուտ։ Եվ նորից սերը արթնանում է դամանի հանդեպ։ Սերը միշտ եղել է։ Երբ որ ես երեխաներին տանում էի մարզա լողի կամ ինչ-որ մի բան, այդ պարապունքի հոտը, այդ հագուստների հոտը ինձ շատ էր կանչում։ Նորից զգացողությունները։ Սպորտը միշտ ինձ հետ է եղել։ Անկախ նրանից ես պարապել եմ, տնային տնտեսուհի եմ եղել, մայր եմ եղել և կին եմ եղել, սպորտը ինձ հետ է եղել միշտ։ Համաշխարհային մրցումներին միշտ հետևում եք։ Չէ ասի, որովհետև կարելի ասել ժամանակս չի մերում։ Սկզբից փոքրիկներս, հետո այս երկրաշարժի հանգամանքները, հետո արտաքսվեցին, կարելի ասել, ոչ թե արտաքսվեցին, մեկնեցինք Ռուսաստան, ինչև եկանք կին, հայկական կին։ Այո, այդտեղ դեպքում մենք տեսնենք, որ ձեռք բերումներ կան այդ ոլորտում, և որքանով էր արդիական այդ ժամանակ այդ մարզաձևը և միջավայրի վերաբերմունքը, որքանով էր խցանիչ և առհասարակ ինչպես էր, հա, միջավայրը վերաբերում այդ ամենին։ Ես սկսեմ, գիտեք որտեղից, ես առաջ անգամ, երբ որ նայում եմ մրցումները, երբ որ խոցում էին ու բղավում, ու ասում էին, սա ինձ սպորտաձև է, դե երևի նկատած կլինեք շնորներով, այո, ին ժամանակ ես չէի պատկերացնում, դա ինչ ասում է, միթե իրար տոկի են տալիս, ազդանշան է որպես լսվի, ու բղավում են, սա ինչ սպորտաձև է, բայց հետո բանից պարզվեց, որ դա ոչ թե իրար տոկահարում են, այլ դա ապարատներն են աշխատում։ Նրանից հետո արդեն որ սկսեցի պարապել, շատ դուր եկավ, շատ-շատ դուր եկավ, կարող եմ ասել, սպորտի մեջ թագուհի է, որտեղ սուսերամարտը իր մեջ ընդգրկում է բոլոր տեսակի սպորտաձևը, եւ թեթևատլետիկան, եւ գիմնաստիկան, բոլորը։ Առաջին պետք է ունենաս ռեակցիա, առաջի հերթին։ Սպորտը ինչ է պարապում մարդու հետ։ Այն սպորտսմենը, որ առաջին ցույց կտա, որ ինքը սպորտսմեն է, ու կրվի մեջ առաջինը դուրս կգա, նա սպորտսմեն չի։ Դա ստիրակում է առաջերթին լինել պարկեշտ։ Այսինքն առաջինը հոգեվիճակն է, որ որթե գրվում է, պետք է երբեք ցուցադրես, որ դու տիրում ես այդ ամենին, միայն վերջին պահին, որ արդեն էլ ուրիշ երկ չկա, գեղեցիկ չի սպորտսմենը, նոր ցույց տվեց, նա սպորտսմեն չի։ Շատ բարի, այժմ հետաքրությունը այն ժամանակ եւ հիմա մարզաձևի նկատմամբ։ Այն ժամանակ գիտեք ոնց էր, աղջիկները պարապում են միայն ռապիրա, խոցասուսեր։ Հիմա պարապում են բոլոր ձևերով, օլիմպիադայի մեջ մտան 2 ձև, և շպագան, և ռապիրան, իսկ միայն պարապում են ռապիրա։ Առավելությունը նրանն է, որ հիմա շատ զարգացած ապարատուրաներ ունենք, իսկ այն ժամանակ չկար։ Հագուստի մեջ բավականին փոփոխություններ կան, որը շատ գերադասելի է, որ հիմա տեսնում եմ, նույնիսկ նախանձով եմ նայում, որ մեր ժամանակ չունեինք։ Շատ բարի, Տիկին Ջանգիրյան, այժմ դասավանդում եք Բուհում, հա, և նույն զգացողությունները, նույն սերը, արդյոք կա տվյալ ուսանողների մեջ, ովքեր կարողանում են դասերը վերցնել։
աշխատում եմ երեխաների մեջ մտցնել առաջերտին մարդ լինելու, երկրորդը իրենց մարմնի առողջության հարցը, երրորդը որպես սպորտաձև իրագերեզգությունով, եւ ինձ թվում է որ երեխաներին դուր է գալիս։ Ահա, հետաքրքրություն որոշակիորեն առաջացան։ Շատ կա։ Ունեցել եք կյանքի փիլիսոփայություն, որ միշտ ուղեկցել է ձեզ, թե սպորտաձևին եւ թե կյանքում։ Կարխախոս։ Կարխախոսը սա է, լինել միշտ ազնիվ։ Ինձ համար բոլոր հարցերը ունեն երկու պատասխան՝ այո կամ ոչ։ Ու ես ինքս էլ գնում եմ այդ ճանապարհով։ Ես երրորդը կմտածեմ, դե հլը տեսնենք, ես դա չեմ ընդունում, ոչ մի դեպքում։ Շատ բարի։ Անդրադառնանք դարձյալ դասերին, հա, ուղու ուսանողները վերցնում են որպես մարտարվեստ, եւ ինչպես արդեն նախապես նշացիք, դա ավել շատ հոգեվիճակ է, որին տիրապետում։ Արդյոք լինում են այդ դասերը, որը կապվում է հենց հոգեվիճակի հետ, եւ ինչ որ ակնկալիքներ ունեք, որ դա կդրսևորվի ուսանողների մեջ նույնպես։ Ուղում առաջերտին դասավանդում են որպես ֆիզկուլտուրա։ Բայց մասնագիտականս, որը նաև բեմին է շատ պետք, դերասաններին է պետք, հիմնականում սկսում եմ պարապել այդ թեմայով։ Երեխաների մեջ շատ-շատ եմ նկատել սերը, թե աղջիկների, թե տղաների մեջ։ Դա իրանց կյանքում նորություն է, զենք։ Շատերը չեն պատկերացնում ինչ է, միանգամից ուզում եմ վերցնել զենքը, բայց ես թույլ չեմ տալիս։ Մի քիչ սուղ վիճակում եմ, մերին սիրտը կարող եմ ասել, և զենքերի, և հագուստի, և դիմակի, որ շատ պարտադիր է։ Դիմակները ինձ պարզ, ես գիտեմ, որ չկան, այնպես անցել եմ այդ շատ դժվար հարցը։ Հա, կուզենայի, որ մի գոնե մի երկու հատ ունենային դիմակներ, երբ որ մենամարտում են, գոնե կրեն այդ դիմակները, որովհետև ամեն ինչ սպասելի է կարող, և նույնիսկ դիմացինը չխոցի, այլ դու ինքդ քո ձեռքով, դիմացինի սուսերով, ահա, քեզ վնասես։ Ամենահաճախ հնչող հարցը կամ խորհուրդը, որ կարիք ունեն ուսանողները ձեզնից։ Զենք կտակ։ Զարգացնելու դեպք կարող եք հիշել։ Վերջին ժամանակաշրջաններում չէ։ Իսկ իմ տարիներում, երբ որ ես պարապում էի, իմ տրեները Թոմասյան Սամվելն էր։ Երևանում ցիրկի դիմաց սպարտակ կազմակերպությունում եմ պարապել։ Ունեցել ենք մի հատ աղջիկ, որի մոտ սուսերը կոտրվել է դոշին, մասկայի տակից խրվել, ինքը մահացել էր։ Նույն պատմությունը կարելի ասել շատ թեթև ու բախտի բերմամբից հետ պատահեց Դուշանբեում, այդպես վնաս չկրեցի, բայց հեռացրեցին, չթողեցին էլ մասնակցեմ, առնահոսություն կար, բայց ապաստանի չկար։ Ու այդ վախը ինձ մեջ կա, ու հիմա ես շատ վախենում եմ, որ երեխաների մոտ հանկարծ չկրկնվի դա։ Անզգուշության հետևանք է, հատկապես տիրապետելու վարպետությունը ուսանողների մոտ է։ Դա հասկանում եք, երբ որ մտնում ես արդեն այդ դարոշկի վրա պարապելու, մենամարտում ես, դա ստացվում է անկախ քեզանից, որտև այդ էներգիան, այդ ամենը գալիս է և զենքից, և տարածությունից, ամեն անգամ չի, որ կարելի է 1, 2, 3, 4 ու կանգնել։ Սա այն սպորտաձևն է, որ պետք է կարողանաս ունենաս այն հնարքը, որ հասցնես, խոցես։ Երբեմն պատահում է նման դեպքեր, դրա համար աշխատում եմ վերին աշճանի զգուշ լինեմ, երբ որ մտնում են արդեն երկու հոգի իրար հետ մենամարտելու, ես լրիվ լարված վիճակ է ինձ մոտ, որ հանգարճ չվնասեն իրար։ Կապ ունեք նաև թատրոնի հետ, և հետաքրքիրը նաև ձեր փորձը ի գործ եք դնում թատրոնի, թատերական բեմադրության համար։ Անպայման, առաջի հերթին տեսեք շատերն ասում են, այդքան խորը պետք չի, բայց ես գտնում եմ, առաջ հերթին պետք է իմանան սուսերամարտի պատմություն, դրա հետ պետք է զգան զենքի առավելությունը, երբ որ զենքը չգիտեն օգտագործել, հնարավոր չի ցույց տալ բեմի վրա այն, ինչ պետք է։
հանդիսատեսի մեջ կլինի եթեվից է մեկը, որ ծանոթ է Սուսերամարտին եւ խապկանքի առաջացնում նախ տիրապետել, այո։ Թող պարապեն, թող իմանան, զինքին տիրապետեն, նոր արդեն վերջի կուրսերում սկսում ենք թատերական, բեմական Սուսերամարտի օգտագործման ձևը։ Իսկ հիմնականում տիրապետում ենք զենքի օգտագործման բոլոր օրենքներին։ Սա հրաշալի առիթ է նաև մի քիչ, թեև մի քիչ մեր այս ժամանակակից խոսակցությունից կարող ենք կտրվել, բայց նաև հետաքրքիր է իմանալ, կարծում նաև շատերի համար, ինչպես է ցնուն դարել այս մարտարվեստը, գնանք մի քիչ դեպի պատմական անցյալ։ 15-16-րդ դարերին զարգացած է եղել, բայց այն ժամանակ պարապել է ունեցել են զենքեր միայն ազնվատողները, որտեղ շատ թանկարճուկ է եղել Ֆրանսիայում, Իտալիայում, հիմնականում հիմք է դրել մարզաձև Բալդազար Ֆիշերը, որ բացել է դպրոցներ, իսկ մինչ այդ, երբ որ պալատականները զգացել են, որ միայն փայտով հնարավոր չի, որ զինվորը կռվի, թույլ տվեցին նաև զինվորները ունենան կրեն զենքեր։ Հետո մեկ դար հետո 17-րդ դարում, 18-րդ դարի կեսերից արդեն դարձավ որպես սպորտաձև, հետո արդեն մտցրեցին օլիմպիական խաղերի մեջ, ինքնին որ շատ գեղեցիկ սպորտաձև է, շատ առողջարար է։ Շատ հետաքրքիր է, իսկ չկա արդյոք ցանկություն երեխաների մեծ ձեռք նույնպես սերմանել սերդեպի տվյալ մարտարվեստը, թե անվտանգության նկատառումները ձեզ փորձում են որոշակերպ կախարգելել։ Ներկավիճակում Վանաձորում կա Սուսերամարտի դասընթացներ, որոշել եմ երեխաներին մեկ անգամ տանել, թող տեսնեն։ Վախը միայն գալիս է, երբ որ չունենք համապատասխան հագուստ, միայն դա ինձ վախեցնում, իսկ ընդհանրապես մեր երիտասարդությունը շատ լավն է, չգիտեմ, ես շատ եմ սիրում իմ երիտասարդությանը։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, որ ձեր սուղ ժամանակից հակացրեցիք այս փոքրիկ հատվածը և կարողացաք լինել մեզ հետ։ Մենք արդեն ստիպված պետք է ընմիջվենք և ձեզ ևս մեկ անգամ շնորհակալություն։ Բայց որպես ամփոփում նախ կուզենայինք խոսքը տրամադրել ձեզ և ինչու՞ դուք ունենաք որոշակի ասալիք մեր հեռուստատեսողին և ինչու՞ նա ձեր ուսանողներին, խնդրեմ, եթե ձերն է համեցեք։ Շատ ուրախ եմ, զգացված եմ, որ հրավիրեցիք ձեր տղավարը երիտասարդներին։ Ինչ կարող եմ ասել, քանի որ ես բոլորին սիրում եմ, անկախ նրանից ինչ տարիքի են, ինչ բնավորություններ ունեն, բոլորը երիտասարդներ են, իսկ երիտասարդությունը դա մեր շարունակությունն է, թող իրենց ճանապարհը կանաչ լինին, հավատան ամեն ինչին ու առաջ գնան։ Ձեր գործին հաջողություններ։ Շնորհակալություն, մեր հյուրն է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի դասախոս Անահիտ Ջանգիրյանը։ Սիրելի հեռուստատեսողներ, եկավ աշունը, շուտով կգա ձյունը և արդեն մենք բոլորը սպասում ենք ձյան առաջին գալուն, երբ որ պետք է բացվեն մուրաբանները, չի այդպես է, կարծատիպ կա, որ պետք է անպայման գա ձյունը, գա, որ նոր փակած բաները բացվեն, պահածոները բացվեն, և հիմա ձեզ ուզում են ներկայացնել պահածոների օգտակար պահածոներ, որոնք շատ մեր առողջության և եղանակային այս սրտերի հետ կապված մեզ շատ օգտակար կլինեն։ Այո, փաստեր, հետաքրքիր փաստեր պահածոների մասին, և այս անգամ արադառնանք մուրաբաների, ասենք, որ մուրաբան ոչ միայն բարձրացնում է տրամադրությունը, այլև պաշտպանում է, քաղցկեղից Մեծ Բրիտանիայի սննդային հետազոտության ինստիտուտի պրոֆեսոր Վիկ Մորիսն ապացուցել է, որ պեկտինը ունակ է արգելափակելու քաղցկեղացին բջիջների աճը, պեկտինի մեծ քանակությունը պարունակում է խնձորը, սալորը, ծիրանը և սև հաղարջը։ Սե վիտամինը քայքայվում է, կա կարծատիպ, որ եթե մթերքը թարմ է սուտում, նրա մեջ շատ ավելի վիտամինները շատ են, ավելի հարուստ է վիտամիններով, բայց կան վիտամիններ, որոնք իրականում մթերքում, եթե ճիշտ է պահածոյացում, շատ ավելի շատանում են և շատ ավելի օգտակար են։ Դա խոսքը բետակարոտինի մասին է, ներեցեք B1, B2, PP և E վիտամինների մասին է խոսքը, նրանք պահպանվում են և մուրաբայի տեսքով շատ օգտակար են մեզ համար, ժողովրդական բժշկությունը խորհուրդ է տալիս խոտաբույսային թեյ, բալի, հաղարջի, ելակի, չիչխանի, մորու, տանձի մուրաբաներով։
Այժմ առաջադառնանք մորու մուրաբային եւ շատերս գիտենք, որ այն շատ օգտակար է եւ համարվում է բնական ասպիրին, այն պարունակում է մեծ քանակությամբ կալցիում, երկաթ, կալիում եւ թաղանթանյութ, պարունակում է ինչպես նաեւ B1 եւ B2 վիտամին, եւ պետք է նշել, որ մորին ջերմային մշակումից հետո չի կորցնում իր օգտակար հատկությունները, մորու բաղադրության մեջ մտնող պղինձը կանխում է նյարդային խանգարումները, հիպերտոնիա, սակավարությունը եւ աղեստամոքսային տրակտի հիվանդությունները։ Սև աղարջը շատ ավելի լավ է աղալ շաքարի հետ։ Շատերն ասում են, որ սև աղարջը ամենալավն է, բայց շատ ճիշտ է այն աղալ հենց շաքարի հետ, այն պարունակում է C վիտամին, կալիում եւ երկաթ։ Այսքաններ։ Ամենաբարձ 6 կադրից հետո, հա, դիտենք հումորային մեր տեսանյութը, որից հետո մենք դարձյալ կանադարտմանք մուրաբանների եւ պահածոնների մասին հետաքրքիր փաստեր։ Արգելի հեռուստատեսողներ, շարունակում ենք առողջ ապրելակերպ բաժինը եւ այս անգամ կներկայացնենք, թե ելակի մուրաբան ինչքանով է օգտակար մեր օրգանիզմի համար։ Նախ այն համարվում է երիտասարդացնող միջոց, ինչպես նաեւ ելակի մուրաբան հարուստ է հակաօքսիդանտներով, միկրո եւ մակրո էլեմենտների ամբողջ հավաքածուով եւ օգտակար թաղանթներով։ Ելակն ավելի լավ է ուտել շաքարավազի հետ աղացած վիճակում կամ եփել 5 րոպե եւ ոչ թե ավել, ինչպես նաեւ խորհրդատրվում պատրաստել օշարակ եւ ոշակի հատապտուղներով այն համեմել եւ օգտագործել առօրյայում։ Իսկ սիրելի հեռուստատեսողներ, հապալասի մուրաբանը շատ օգտակար է մեր տեսողության համար, իսկ անգլիացի օդաչուները խոստովանել են, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ գիշերային թրիչների ժամանակ նրանց հաջողվել է այդ հապալասի մուրաբայի օգտակարության շնորհիվ կարողացել են ճիշտ եւ ճիշտ գրիթ հարվածնել, հասցնել ֆաշիստներին։ Նա պարունակում է երկաթ, մանգան, B խմբի վիտամիններ, վիտամին C եւ PP օրգանական թթուներ եւ անտոցիաններ։ Մի խոսքով շատ օգտակար է։ Դա չերնիկան է, եթե մարդիկ որոշակիորեն օգտագործում են եւ հայկական տարբերակը չգիտեն, միևնույն ժամանակ օգտագործում են դրանց վիտամինային տարբերակները տեսողության համար։ Ինչ որ առաջադառնանք տանձի մուրաբան եւ ասենք, որ այն լավացնում է արյան բաղադրությունը, տանձի մուրաբան օգտագործվում է որպես պրոֆիլակտիկայի միջոց երիկամային հիվանդությունների դեմ պայքարելու դեպքում եւ այն խորթ է տալիս օգտագործել արյան բաղադրությունը լավացնելու եւ աթերոսկլերոզի պրոֆիլակտիկայի համար։ Իսկ իմ կողմից շատ սիրված, ուսամ նաեւ ձեր կողմից սիրված ծիրանի մուրաբան կամ ջեմը երկուսն էլ շատ օգտակար են մեր սակավարունության հարցում եւ օգնում են վերականգնել հեմոգլոբինի մակարդակը, լավացնում են սրտի աշխատանքը, վերականգնում են մարսողությունը, նաեւ պարունակվող վիտամինների եւ միկրոտարերի շնորհիվ։ Սակայն այսքան դրական հատկություններից բացի զգուշացումը չեր խանգարի նրանք, ովքեր ունեն քաղցրի հանդեպ հակումներ եւ ճարպակալում ստամոքսահյութի հետ որոշակիորեն բարձր մակարդակ ունենալու թթվայնության դեպքում, ինչպես նաեւ շաքարային դիաբետի դեպքում, նրանց արգելումը խստիվ այս բոլոր քաղցրավենիկներից օգտվելու համար եւ պետք է առհասարակ հեռու մնալ եւ մի փոքր զգուշացումը չեր խանգարի, որովհետեւ նրանք չփորձեն միայն օգտակարից դաս քաղել, այսպես ասած։ Ինչ որ այժմ մեզ մոտ Ինտերֆուտբոլ բոնուսն է, որը ներկայացնում է մեր գործընկեր Դավիթ Սահակյանը, դիտեք եւ վերադառնանք։ Ցիլիերուսայտողներ, մեր վերջին բաժնում ուզում ենք ներկայացնել հետարքիր խորհուրդներ եւ հետարքիր խորհուրդները ամերիկացի գրող եւ բիզնեսի մասնագետ Ջուլիան Սմիթն է ներկայացնում, նա ներկայացնում թե ինչպես կարելի է 20 տարեկանից դառնալ հաջողակ՝ տիրապետելով ժամանակակից գործունեության համար անհրաժեշտ հմտություններին։ Իհարկե մենք հիմա բոլորը չենք ներկայացնի, բայց ներկայացնենք մի շատ կարեւոր հատված։ Առիթ կունենանք մնացած հաղորդումների ընթացքում եւս առադառնալ այս ամենին եւ այսպես։ Նա ասում է, կյանքն ամեն կերպ քեզ տգեղ եւ հիմար է պահում։ Նման մարդկանցից փող պոկելն ու իրենց կառավարելն ավելի հեշտ է սկսած բազմաթիվ դիետաներից մինչեւ բանկային ֆինանսական բարդ ոլորտը։ Մաքսիմալ չափով զբաղվեք ինքնուրույնությամբ, դա հարուստ անկախ երջանիկ լինելու ամենահրաշալի երաշխիքներից մեկն է։ Նա ասում է, բուհերին կուրորեն մի հավատացեք, միշտ նրանք մշակում են ծրագրեր, այդ ծրագրերը ժամանակի ընթացքում անընդհատ հնանում են։ Ավելի լավ է դուք վայելեք մարդկանց հարգանքը, եղեք լիդեր եւ ոչ թե հետեւողի անընդհատ կարգավիճակում մնացեք։ Վերջերս ես նման հարց բարձրացրել եմ, ինչ որը կարծում եմ ինձ այժմ կլսեն եւ առադարձանք այդ փաստին, եւ նա ասում է, կարդացեք, որքան հնարավոր է հաճախ եւ տիրապետեք արագ կարդալու տեխնիկային, այդպես դուք նաեւ կլավացնեք ձեր հիշողությունը։
շատ շփվեք մարդկանց հետ եւ կարելի ասել բոլորի հետ, որովհետեւ դուք նրանց մեջ գտնեք ձեզ համար շատ հաճելի եւ կարեւոր բաներ։ Եվ նա ասում է, համեստության վրա ժամանակ մի վատնեք, դա այն հավատն է, թե ձեր գործողությունները կառավարվում են ձեր զգացողություններով, սակայն այն, ինչ կյանքում պետք է հակառակը ձեզ ապացուցի, դա կարող է հիասթափության տանել։ Եթե որևէ մեկի հետ շփման հարցում ձեզ ինչ-որ բան դուրս չի գալիս, վերացրեք այդ հանգամանքը անմիջապես։ Հաջորդ խորհուրդը թերևս շատ կարևոր է, եւ ես ինքս կիրառում եմ իմ կյանքում։ Նա ասում է, առավելագույնը շփվեք ձեզնից մեծ մարդկանց հետ, որովհետեւ նրանք ավելին գիտեն, քան դուք ինքներդ։ Գտեք ձեզնից ավելի հետաքրքիր մարդկանց եւ նրանց հետ շատ ավելի ժամանակ անցկացրեք, հետևեք նրանց օրինակին ու մի մնացեք միջին մակարդակում։ Ձգտեք առավելագույնս հետաքրքիր դրսևորել ինքներդ ձեզ։ Այո, նա եւս շատ կարեւոր խորհուրդ է տալիս եւ ասում է, որ մենք ժամանակի ընթացքում ավելի պահպանողական ենք դառնում եւ այն միջավայրում, որտեղ մենք գտնվում ենք, ձևավորում է կայուն ստատուս քվո, եւ դրա համար էլ ամենախենթ մտքերը եւ ամենախենթ իդեաները պետք է կատարենք այժմ, որովհետեւ աստիճանաբար մենք վախկոտ ենք դառնում եւ դա փաստ է։ Եվ նա ասում է, հնարավորինս խնայեք ձեր ծախսերը հենց գոնե շատ այդ իդեաները իրականացնելու համար, այսինքն ավելի խնայողաբար օգտագործել ֆինանսները հենց այդ իդեաների օգտագործման համար։ Այո, քիչ առաջ մենք քննարկում էինք մի փաստ, եւ դու չգիտեմ որքանով հասկացար այդ ամենը, եւ նա ասում է, մի փորձեք հաճույք ստանալ առարկաների միջոցով, արեք դա հիմնավորելով կոնկրետ գործողությունների եւ առարկների վրա։ Այսպես ասած, ավելի լավ է գնալ Փարիզ, վայել ժամանակը, քան թե գնել որոշակի ճոխ առարկա եւ ունենալ դա տանը դրած։ Այո, հանկարծ։ Հանկարծ։ Եվ կարևորը իսկապես շատ այդ առարկայական վիճակներից դուրս գալ եւ ավելի գեղագիտական հաճույք ստանալ։ Որովհետեւ այն առարկայը կարող է նույն Ֆրանսիան չգնալ եւ հենց այդ առարկային նայելով այդ գեղագիտական հաճույքը ստանալ։ Թերևս որքանով էլ համամիտ եմ քեզ հետ, Էդգար, միևնույն ժամանակ ես կարծում եմ, որ մեր օրերում ավելի ճոխ առարկաներ գնելով մենք բավարարվածություն ստանում ենք այնքանով, թե որքանով է դիմացինը դրա հանդեպ որոշակի վերաբերմունք ցուցաբերում։ Այսինքն այս կոստյումս ինչ թանկանոց կոզ, այնքան կոստյումը չի։ Թերևս այս դեպքում ինքնաբավությունը շատ կարծ է տևում, իսկ այն զգացողությունները, որոնք դու վայելում ես որոշակի գործողությունների շնորհիվ եւ որոշակի միջավայրում, որ ստեղծվում է այդ աուրա, դա պահպանում է շատ երկար եւ նույնիսկ տարիների ընթացքում։ Օրինակ, թե քուզ Փարիզ գնալու հիշողությունները շատ երկար կպահպանի, իսկ որոշակի հեռախոս գնել դեպքում այն անցնում է նրա, այսպես ասած, արդիականությունը եւ մենք անդադար պետք է ամեն անգամ նորը գնել։ Նորը գնելու ցանկությունը առաջացնում։ Այս դեպքում առաջնորդում ենք այս խորհուրդներով եւ փորձենք որթագրել մի քանիսը մեզ ավելի երջանիկ եւ հարմարավետ զգալու այս միջավայրում եւ այս կյանքի Երուսաղեմի մեջ, ինչ որ հարգելիներս, ինչպես արդեն նշեցինք, պետք է ունենալ բարձր տրամադրություն եւ լինել լավատես անկախ ամեն ինչից։ Իսկ մենք ձեզ հրաժարտ ենք տալիս, իհարկե կհանդիպենք դարձյալ Ֆորտունա Մարզայինի եթերում եւ դարձյալ Բացենյակա սիրով կողջունի ձեզ։ Իսկ այժմ մնացեք բարյա։ Մնացեք բարյա, մենք կսպասենք ձեզ անհամբեր։